Երեք ուշ երեկոյան երկար պայքարից հետո մայրս գնաց, Արմեն Աշոտյան։ ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանը Facebook-յան իր էջում գրել է. Երեք ուշ երեկոյան երկար պայքարից հետո մայրս գնաց։ Միշտ կարծում էի, որ դեռ կհասցնեմ ամբողջությամբ շնորհակալ լինել իրեն իր սիրո դաստիարակության և ինձ կյանք տալու համար։ Ավաղ, շնորհակալ եմ ողջ բուժանձնակազմին, մինչև վերջ ցուցաբերեց մարդկային և մասնագիտական որակների համար, առողջություն բոլոր տարապյալներին։ Հոգեհանգիստը տեղի կունենա 3-7 հոկտեմբերի 26-ին ժամը 18:00-ից Կոնդի Սուրբ Հովանես եկեղեցում։ Հուղարկավորությունը նույն եկեղեցուց հոկտեմբերի 27-ին ժամը 13:00-ին։ Իմ և մեր ընտանիքի կողմից շնորհակալ եմ բոլոր ցավակցությունների, համերաշխության և գոտեպնդման համար։ Աստված պահապան բոլորիդ։ Փայլակուրոսյանն իր Facebook-յան էջում գրում է. Վերջերս ռևանշիստական ուժերի որջում ակտիվություն է նկատվում։ Նրանք կրկին շահարկելով Ղարաբաղի հարցը սկսել են ավելի հաճախակի հանդես գալ բռնության կոչերով։ Բազմիցս ասել եմ, Ղարաբաղի հարցի լուծումը կախված չէ Հայաստանից առավել ևս Ադրբեջանից։ Դա շատ լավ է հասկանում թե Ալիևը, թե առավել ևս մեր ներքին տականքը, որոնց նպատակն է ամեն գնով պահպանել իրենց բիզնեսներն ու գողոնը։ Ի դեպ, նրանց բիզնեսներն օրորի ծաղկում են, հատկապես Երևան քաղաքում, շնորհիվ քաղաքապետ կոչեցյալի։ Դաշնակն ու ներքին մյուս տականքը սրտացավորեն Հայաստանի սահմանը անվտանգությունից են բարբաջում, երբ մեր սահմաններին ոչինչ չի սպառնում։ Ավելին խելագարվել կարելի է, երբ ոմն դաշնակ քարտեզները հրապարակում և զառանցում, թե իրենք 1920 թվականին խորհրդային Հայաստանին են հանձնել Նախիջևանն ու Արցախը, որն աբսուրդ է։ Լավ կլիներ ազգի գլխին փորձանք և բոլոր դժբախտությունների պատճառ դարձած դաշնակները հիշեն 1918 թվականի հունիսի 4-ին Բաթումիում թուրքերի հետ կնքած հաշտության և բարեկամության պայմանագիրը, ըստ որի Հայաստանին մնաց ընդամենը 12,000 քառակուսի կիլոմետր տարածք։ Պայմանագրում նաև հայտարարություն արվեց բոլոր ֆիդայական ջոկատներին և Անդրանիկին զինաթափելու մասին Թուրքիային անցավ նաև երկաթուղին։ Հայաստանի կազմում թողեցին միայն Երևանը, Սևանը, Էջմիածինը։ Հիշեցնենք Թուրքիայի դաշնակից գերմանացի դիվանագետի խոսքը. հայերին թողեցին Սևանում լողանալու տեղ, բայց չորանալու տեղ չթողեցին։ Իսկ ամենախայտարակ պայմանագիրը Ալեքսանդրապոլի Ապորինի պայմանագիրն էր, Քյազիմ Կարաբեքիրի և դաշնակ Ալեքսանդր Խատիսյանի կողմից 1920 թվական դեկտեմբերի 2-ին։ Հայաստանը զրկվում էր բանակ պահելու իրավունքից, բանակում ամրագրվում էր ընդամենը 1500 զինվոր, 8 թնդանոթ և 20 գնդացիր։ Այդ պայմանագրով դաշնակները հրաժարվեցին նաև Սևրի պայմանագրից, սակայն փառկաստով, որ Հայաստանի խորհրդային կառավարությունը, որն անցել էր իշխանության գլուխ, պայմանագրի կնքումից 7 ժամ առաջ, 1920 թվականի դեկտեմբերի 2-ին 18:00-ին այն չճանաչեց, իսկ ամենացից ավելին ողորմելի ՀՀԿ թալանչի տականքն է, որը հղում է կատարում Նժդեհին, սակայն ոչ մի ընդհանուր կապ չկա Նժդեհի և դաշնակների գաղափարախոսության միջև։ Նժդեհի գաղափարախոսությունը ցեղակրոնություն էր, նա փայլուն կերպով է բնութ հագրել տականքին, առ այն, որ նրա համար գերագույն արժեք դա դրամն է, և նա հայրենիք չի ճանաչում, նա խոսում է իրավունքից, բայց այդ հարցով ոչ մի պարտականություն չի կրում, ահա այն ամենը, ինչը բնորոշ է բանդային։ Այսօր, քան երբեք, մենք պետք է լինենք համախմբված, որպեսզի վերջնականապես արմատախիլ անենք նրանց ցեղատեսակը մեր երկրից։ Իշխանություններից պահանջում ենք համաձայն կուսակցությունների մասին օրենքի 6-րդ կետի զինված բանդաներ և այլ խմբեր ստեղծելու բռնություններ քարոզելու և բռնի ուժով իշխանությունը զավթելու համար անհապաղարկելել Հայաստան և պատիվ ունեմ դաշինքների հետագա գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում։ Առողջ եղեք, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Գիտության և տեխնոլոգիական ոլորտի զարգացումը այս պրոցեսի տրամաբանական շարունակությունն է, և այստեղ էլ կառավարությունը արդեն իսկ ներդրում է ֆինանսավորման նոր բանաձևեր։ Հարգելի գործընկերներ, գումարների ավելացումը բոլոր ոլորտներում անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է։ Մենք գիտակցում ենք, որ մեր ծրագրերը կյանքի կոչելու համար անհրաժեշտ են ոչ միայն տնտեսական միջամտություններ կառավարության կողմից, այլև հասարակական և մշակութային վերափոխումներ։ Առաջին հերթին կարևորում ենք պետական կառավարման համակարգի արդյունավետության բարձրացումը և աշխատանքային մշակույթի վերափոխումը։ Կառավարումը պետք է նպաստի և ոչ թե խոչընդոտի ներդրումների իրագործմանը։ Այս առումով կարևոր է պլանավորման և իրագործման մշակույթը, ծրագրերի իրագործման գործընթացները, որոնց անկատարությունը շատ դեպքերում բերում է կապիտալ ծախսերի թերակատարումների և հետևաբար կառավարության կողմից սահմանված նպատակների իրագործման դանդաղման։ Այս առումով էական դեր ունի նաև մասնավոր հատվածի կարողությունների զարգացումը, և դրան ուղված կառավարության ջանքերը սկսել են արդյունքներ տալ, իդեմս այն ընկերությունների, որոնք պետական կապիտալ շինարարության ոլորտում մրցունակ լինելու համար ներդրումներ են անում, այդպիսով ձգտելով ծրագրերն իրականացնել որակով և ժամանակին։ Կապիտալ ծախսերի ավելի քան 50%-ով ավելացումը դրական ազդակ է մասնավոր ընկերությունների համար,
որոնք այս ոլորտում կարող են վստահությամբ ներդրումներ անել և ավելացնել իրենց տեխնիկական և մասնագիտական կարողությունները առաջիկա տարիների ընթացքում։ Ընդհանրապես ուզում եմ ընդգծել, որ կառավարության և բյուջետային ծրագրերի իրականացումը մեծապես կախված է մասնավոր հատվածի ակտիվության ցուցանիշներից, և ես ուզում եմ ձեզ տեղեկացնել նախորդ օրը կառավարությունում տեղի ունեցած մի քննարկման մասին։ Մասնավորապես դուք գիտեք, որ մենք նպատակադրվել ենք ամեն տարի առաջիկա 5 տարիների ընթացքում առնվազն 1000 հեկտար ինտենսիվ այգիներ ներդնելու ծրագրի իրականացնել։ Բայց կարծում եմ բոլորիս էլ հասկանալի է, որ կառավարությունը ինքը չի գնալու և ինտենսիվ այգիները չի տնկելու։ Եվ այս առումով շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք այդ ծրագրերը հասնել մասնավոր հատվածին և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընկերությունների շրջանում գտնել գործընկերներ, պարտներներ, որոնք այս քաղաքական ուղերձը ընկալելով, ընդունելով կոգտվեն կառավարության ստեղծած գործիքներից, ֆինանսավորման, տոկոսադրույթների սուբսիդավորման և կիրագործեն այս ծրագիրը։ Եվ ես ուզում եմ ասել, որ նախորդ օրը քննարկումների արդյունքում մենք որոշեցինք, որ այնուամենայնիվ շեմերը նման ծրագրերի, մասնավորապես գյուղատնտեսության ոլորտում պետք է բարձրացնենք, նկատի ունենալով, որ մենք մինչև հիմա օրինակ առավելագույն շեմ էինք դրել և խելացի անասնագոմերի և ինտենսիվ այգիների ներդրման գործում կառավարության աջակցության ծավալների և փաթեթների առումով այն իմաստով, որ մենք նպատակադրվել ենք առավել փոքր տնտեսությունների հիմնադրման և աջակցման գործին նպաստել, բայց ծրագրերի իրականացման ցուցանիշները մեզ հուշում են, որ մենք այդ ծավալները պիտի ընդլայնենք, այսինքն ոչ միայն աջակցեն նրանց, ովքեր ուզում են փոքր այգիներ հիմնել, համեմատաբար փոքր անասնագոմեր հիմնել, այլև նաև նրանց, ովքեր ուզում են անել միջին չափի ներդրումներ, գուցե միջինից մի փոքր ավելի, որովհետև եթե մենք հույսը դնենք միայն փոքր տնտեսությունների վրա, օրինակ տարեկան 1000 հեկտար ինտենսիվ այգի ունենալու նպատակադրումը կարող ենք և չիրագործել, չնայած կառավարությունը իր բոլոր պարտավորությունները կիրագործի, այսինքն կսուբսիդավորենք տոկոսները, կապահովենք ֆինանսավորումը, կապահովենք կանխիկի վերադարձման համակարգը, բայց գործնականում մարդիկ այն ծավալով և չափերի ներդրումներ չեն անի, որպեսզի մենք կարողանանք մեր տիրախներին հասնել։ Եվ այս առումով հաջորդ կարևորագույն խնդիրը վերլուծական կարողությունների զարգացումն է, ինչը թույլ կտա բարձրացնել ծախսերի ներդրումների արդյունավետությունը, սոցիալական ծրագրերի հասցեականությունը, որը կարևորագույն խնդիրներից է։ Արդյունքում կբարձրանա նաև Հայաստանի Հանրապետության